Այս ժամին աշխատանքի չեմ մի պարզ պատճառով, երեկ պարզվեց, որ կորոնավիրուսի իմ թեստը դրական է, ընդ որում ուզում եմ ասել, որ որևէ ախտանշան չեմ ունեցել, պարզապես քանի որ առաջնագից մեկնելու պլաններ կային, որոշեցի թեստավորվել և թեստը դրական դուրս եկավ, ընդ որում դրանից հետո թեստավորվեցինք ամբողջ ընտանիքով և ամբողջ ընտանիքով փաստորեն դրական արդյունք ունենք, այսինքն վարակված են կորոնավիրուսով, ուզում եմ ասեմ, որ որևէ սիմպտոմ ախտանշան չունենք, ես վերջին մեկ ամսվա ընթացքում ամեն օր աշխատանքի ներկայանալուց առաջ ինչպես կարգն է ջերմաչափվել եմ և ջերմություն չեմ ունեցել։ Ինգի 452 դեպքից հետո հաջորդ օրը մայիսի 26-ին կրկին ուզում եմ ուշադրություն հրավիրել